Ուրեմն ես ուզում եմ այսօր քրիստոնեական հավատամքից խոսեմ։ Իհարկե նախորդ ասեմ, որ այս քրիստոնեական հավատամքը ինձ թեկուզ մեկ էջի վրա էլ տեղավորեց, ընդհանրապես հավատամքը կարճ պետք է լինի, ամփոփում պետք է լինի ամբողջ ճշմարտության։ Թեև ասենք կարծես թե կարճ է գրված, բայց սա վերծված է ամբողջ Աստվածաշնչից, ընտրված է Աստվածաշնչի, ասենքն հիմքերի թեմայից, շատ բան կա ասելու, բայց հավատամք չի նշանակում, օրինակ, որևէ սովորության մասին խոսես։ Եվ ուրեմն այս հավատամքը վերծված է, ինչպես ասեցի, ամբողջ Աստվածաշնչից, բայց Աստվածաշնչի հետ ճշմարտությունները բացահայտվել են տարբեր միջոցներով, ասենք շատ եղբարների կամ ասենք տիրոջ ծառայության առաքյալների, վարդապետների ուսուցումով, քարոզներով, դասընթացներով, որ օրինակ մեր մոտ կա ճշմարտության 33 նիստերը, ամբողջ այս հավատամքի այդ միտքը, այդ ամբողջ գիրքը դեռ բոլորը չի ասում։ Եթե մենք կամենանք հավատամքը մեկնել, գրքեր, ես միշտ գրքեր պետք է գրվեն, բայց ամբողջ Աստվածաշնչը դրա մասին է խոսում, հիմնակարերը, Աստվածաշնչի հիմնակարերը, այսինքն շատ հարցեր կան, սովորությունների հարցեր, խրատներ, որ ընտանյական կամ շրջապատի աշխատանքային, բայց դրանք հիմքեր չեն, բայց Աստվածաշնչի հիմք են հանդիսանում, նախ առաջինը, որ մարդը սկսում է ձեռք բերել, նախ ինքը Աստված է, Աստվածաշունչն է, Աստծո, սենց ասած, մասին եղած ավելի են բացահայտումներն են, ասենք Տեր Հիսուսի մասին, Սուրբ Հոգու մասին, նաև մեր հավատքի համար հիմք է մարդու էությունը, թե ինչպես առաջացավ, ինչ կատարվեց և ինչպես պետք է փրկվի կամ չփրկվողնե, ուր են գնալու, Աստծո, ասենք մեր հավատամքի համար Աստվածաշնչից հիմք է նաև Աստծո օրենքը, ինչպես նաև եկեղեցու թեման, մնացած բաները, ասենք սրանցից բխող բաները, առաջինը, այս յոթը, հիմքերն են, որ ուզում եմ դրանց մասին նայենք, ուզում եմ կարդալ նախ ամբողջը միասնական կարդամ, նոր հատ-հատ ինչ-որ չափով կանգնեմ, որտեղ ասեցի, եթե կամենանք բոլորը մեկնել, այդ ամբողջ 33 նիստերը պետք է ասենք, Աստվածաշնչի շատ-շատ գրքերից պետք է խոսենք, որ տարիները մեզ չեն երիքի, հավատացեք, թեկուզ արագ ձևով, կարճ ձևով, որ մենք մեր դասընթացները անցնում ենք, ինչքամ է տևում, սորողները հիշում են, ինչքամ է տևը 9 ամիս, ասացին, 8-ից 9 ամիս, գուցե, եթե մի քիչ ավելի, ասենք մարացած գնանք, տարուց ավել է տևում, բայց նաև այդ դասընթացները իրենք իրենց հերթին խտացված են, մի դասընթացից դու կարող ես հարյուրավոր թեմա հանել, օրինակ Աստված թեմայից կարող ես հանել, ով է Աստված, Աստված հոգի է, Աստված մեկ է, կամ ասենք ինչպիսին է, հատ-հատ վերցնես այդ Աստծո ինչպիսության մասին, ամեն մեկը ժամերի խոսակցություն է, օրերի խոսակցություն է, իր գործնեությունը, ստեղծագործ լինելը և այլ, և այլ, մեկ թեմայից կարող ես տարիով խոսալ, Աստված թեմայից, նմանապես Տեր Հիսուս Քրիստոսի հետ կապված թեման, կարող ես տարիով խոսել ու նույն բան ասել, ինչ-որ գրված կասինք տարբեր տեսանկյուններից, ավելի մարացնել, դրա համար ասենք ինձ անգամ 33 նիստերը իրար հետ խտացված թեմա են, ուր մնաց հավատամքը, բայց որոշ չափով կնայեմ, իհարկե, որ դու գիտեք, կարդամ ամբողջը միասին, հետո կնայեմ։
Քրիստոնեական հավատամք, Աստվածաշունչ, Աստվածաշունչը Աստծո խոսքն ու միտքն է մարդկանց բարերով, որն ամփոփված է ավետարանով, այն կատարյալ է, իր մեջ ընդգրկում մարդու ամեն կարիք ու զգացում. Աստված երանձնյա էակ է ինքնագոհ հոգի, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, որը մեկ է, միակն է և մեկացած է, և իրենից բացի ուրիշ Աստված չկա։ Նա կատարյալ է սիրով, սրբությամբ, կարողությամբ, գիտությամբ և իմաստությամբ։ Նա ստեղծեց երկինքն ու երկիրը և նրանում եղած ամեն գոյերը, և ամենը նրանով են ապրում, նրանով են իրենց վախճանը գտնում։ Նա ամենուր է, ամեն ինչ հսկում, հավիտյան նույնն է և չի փոփոխվում։ Ամեն ստեղծված անձի հետ է նա, իրեն ընտրած մարդկանց մեջ է նա։ Մարդը Ադամի սերունդն է, Եվայից ծնված, երկուսն էլ Աստծո ձեռքով արարված։ Աստծո պատկերի և նմանության պես, որ մարդը իշխի իր արարչի պես։ Սակայն Ադամը պատվիրան խախտեց, դարձավ մեղավոր, քանզի մեղանչեց։ Ընդունեց չարից անօրնությունը, նրանում փոխվեց սուրբ բնությունը։ Եվ նա հեռացավ կյանքի օրենքից, այդպես պակասեց նա Աստծո փառքից։ Նրա մեջ մտավ մահվան օրենքը, հակումով դարձավ նա դեպի մեղքը, այսինքն դեպի անիրավություն, մեղանչական է նրա բնություն։ Եվ ապականված այս բնությունը եղավ մարդկության ժառանգությունը։ Աստծո օրենքը սուրբ և կատարյալ է, ամեն օրենքներից նա շատ բարձր է։ Իրավունք ու մեղք է նա բացահայտում և մարդկանց դեպի Քրիստոս ուղղորդում։ Հիսուս Քրիստոսը մեկ անձն է նա սուրբ աստվածության, միածին Որդին Աստծո էության։ Աստուծո զուրծ եկավ ոչ թե արարվեց, Աստծո զորությամբ կույսից նա ծնվեց, մարդկային մարմին ու բնություն վերցրեց, և այդ մարմնում նա երկրպագվեց։ Մեզ նման փորձվեց, բայց մեղք չգործեց, և որպես սուրբ գառ մեզ համար զոհվեց։ Իր սուրբ արյունով մեր մեղքերը քավեց, և մեղքն ու մահը իր մարմնում դատեց։ Փրկություն տվեց նա խաչի մահով, հարություն առավ հենց նույն մարմնով։ Երկինք ելնելով հոր աչում նստեց, երկինքն ու երկիր իր ձեռքը տրվեց։ Նա է փրկիչը ամբողջ աշխարի, որ հավատացողը չարից ազատվի։ Հիսուսը հոր փառքով կվերադառնա սուրբ մեռալներին, հարություն կտա։ Նրանց հետ մեկտեղ երկրից սուրբերը կապշտակվեն դեպ իրենց Տերը։ Դարերի վերջում մեր Տեր Հիսուսը ի լույս կբերի մարդկանց գործերը։ Արդարը կգնա հավերժական կյանք, իսկ անիրավը դեպ հավերժ տանջանք։ Եվ Տեր Հիսուսը կթագավորի, իր իշխանությանն էլ վերջ չի լինի։ Աստված կվերցնի արդյունքն ու մահը, աչքով կտեսնենք մեր Տիրոջ գահը։ Սուրբ Հոգին, Աստծո Սուրբ Երամիածության անձերից մեկն է, հավետ անբաժան։ Աստծուն հավասար և միշտ նույն դիրքում կատարյալ սուրբ է, երբեք չի փոխվում։ Եվ Հիսուս Քրիստոս Տերը Սուրբ Հոգում իրենով փրկված մարդ է մկրտում։ Եկեղեցին Հիսուս Քրիստոսին դարձած մարդկանց խումբն է, փրկված և սրբագործված, որ հասնեն նրանք մեծ նպատակին, նմանվեն Աստծուն իր սուրբ պատկերին, որ ամեն դարում Հիսուս վկայեն և ավետարանը մարդկանց քարոզեն, հավատացողին ջրով մկրտեն և տերունական ընթրիք կատարեն։ Հիմա ուզում եմ մի փոքր նայենք, նա խոսում է Աստվածաշնչի մասին, որտեղ մեր հենց հիմքը սկսում է հավատքի գրվածքից,
Աստծո խոսքին հավատալուց։ Աստուն չեն կարող ճանաչել, մինչև Աստվածաշունչը չկարդանք, չընդունենք կամ չլսենք ու չհավատանք։ Դրա համար առաջին տեղում պատահական չի այս դասավորությունը, առաջին տեղում դրված է Աստվածաշունչ թեման, Աստծո խոսքն ու միտքն է մարդկանց բարերով, որն ամփոփված է ավետարանով։ Այսինքն Աստված ինքը չի գրել գիրքը։ Եվ ոչ էլ Աստված, ինչպես որոշ ուսմունքներում ասում են, նմանվել է մի թելադրողի, որ թելադրի քարտուղարն էլ կամ քարտուղարուն էլ գրի։ Այդպես չի եղել։ Այլ Սուրբ Գիրքը ասում է, Աստծո Սուրբ մարդիկ, Աստծո Սուրբ Հոգուց շարժված գրեցին։ Այսինքն նրանց միտքը, իրենց բարերով, անգամ տարբեր քաղաքներում, տարբեր գյուղերում ապրող այս Սուրբ մարդիկ, որ Սուրբ Գիրքը գրեցին, իրենք իրար նման չեն գրել, իրենց բարբարով են գրել, իրենց խոսակցական լեզվով են գրել։ Եթե ոչ, եթե թելադրություն լիներ, ինչպես ոմանք նկարում են, իբր թե մեկը թելադրում է այն մեքենայի վրա, այսինքն տպագրական մեքենայի վրա, մեկն էլ հավաքում է, այսինքն այդպես չի, եթե այդպես լիներ, Աստվածաշնչյան բոլոր գրքերը կլինեին մեկ ոճի, մեկ բարբարո, մեկ ասենց ասած ձևով։ Բայց մենք տեսնում ենք, այո, տարբերություն է տալիս, անգամ չորս ավետարանները, որ գրված են, իրենց ոճը, իրենց գրելաձևը կամ ասենք քերականությունը տարբեր է, իրար նման չեն գրել։ Դրա համար ասում եմ մարդկանց բարերով, մարդկանց, Աստված ներշնչել է, տվել է մարդկանց, առաջնորդել, նրանք գրել են Աստծո միտքը իրենց տեսածով։ Օրինակ ասենք, Աստված երբ որ տեսիլք է ցույց տալիս, մարդը ասում է, ես տեսա, ես, եթե տարբեր մարդիկ լինեին, ամենքը իր տեսածի պես կներկայացներ, մեկը մյուսի պես չեն ներկայացնի, ամենքը իր տեսանկյունից, իր տեսածի, հասկացածի չափով կներկայացնի։ Դրա համար ասում եմ մարդկանց բարերով, բայց ամփոփված է ավետարանով։ Եթե հին կտակարանը լիներ միայն, ավետարանը չլիներ, գիրքը կիսատ էր, Աստվածաշունչը կիսատ կմնար, ամփոփ չէր ամփոփվի, նախ չէր վերջանա, և ամփոփված, այսինքն նաև նշանակում է, որ ամբողջ Աստվածաշունչը ավետարանով ամփոփ ներկայացվեց։ Հին կտակարան բոլոր մարգարեությունները, պատմությունները, ամեն ինչը ավետարանով ամփոփ կարճ ներկայացվեց, թեև կարճ չի, հին կտակարանի համեմատ կարճ է, բայց ներկայացվեց ավետարանով, որպեսզի մենք տիրոջ ամբողջ այդ միտքը, ծրագիրը, օրհնությունը հասկանանք, խոստումները, երդումները բացվեց նոր կտակարանով, այսինքն անգամ առանձնացված չորս ավետարանով բացվեց։ Տերը ձեզ օրհնի։ Եվ ինչ ասում, նոր Աստվածաշնչի մեջ ամփոփված են մարդու ամեն կարիքներն ու զգացումները։ Հավատանքը սա է ասում, սա շատ կարևոր հարց է, որ բոլոր պետք է հաճախակի կարդալ, մի քիչ բարդ է, գուցե ամենքը չկարողանան անգիր սովորել, բայց գոնե ամեն օր կարդացեք, եթե ոչ շաբաթը մեկ անգամ գոնե կարդացեք։ Ուրեմն ամփոփված են մարդու, այսինքն նա մեջ ամփոփված է մարդու բոլոր կարիքներն ու զգացումները, այսինքն մարդու ողջ մարդկության մեջ, ամեն ազգերի, մարդը ինչ զգացում որ ունենում է, բոլորը Աստվածաշնչում գրված է, կամ ինչ կարիք որ մարդը ունի, թե հոգևոր, թե ֆիզիկական, ամբողջը գրված է Աստվածաշնչում։ Դրա համար նա կոչվում է կատարյալ գիրք, կատարյալ։ Հիշում եմ մի անգամ մեկը ասեց, ինչ ես ամբողջ ժամանակ Աստվածաշունչ, Աստվածաշունչ կարդում, արի քեզ գիրք ցույց տամ, որ ամեն ինչ դրանում գրված է, ոչ մի բան չկա, որ գրված չլինի։ Հանեց հանրագիտարանի մի քանի հատոր, ինչ ուզում ես, որ ազգի մասին, որ ցեղի մասին, որ կղզու մասին, ինչ դետալի մասին, ինչ ուզում ես, հարցրու ես, բացեմ քեզ կարդամ։
Ես ասեցի, դե լավ, ես քեզ ասում եմ, որ դա չի, Աստվածաշունչը ամեն գրքից առավել է ոչ մի գիրք էլ կատարյալ չի, բացի Աստվածաշնչից, կատարյալ նկատի ունեմ սա, որ ամեն ինչ գրված է, թե չար, թե բարի, այսինքն մարդու կյանքում կատարվող ամեն անցուդարձը գրված է Աստվածաշնչում, և ասեց, դե դու հարցրա, հետո ես կսկսեմ, ասա արի սենց անենք, բարախաղ չանենք, այլ իմաստները, դու ասում ես ամեն ինչ գրված է, կարող է թե ուրիշ բառով է գրած, ուրիշ նախատասությամբ, բայց ես ինչ հարցում եմ, այդ իմաստով դու ինձ բացատրի ցույց տու, նմանապես դու հարցու ես ցույց տամ, եւ ինչ կատարվեց, հենց սկզբից հարցեցի, ինձ ցույց տուր մարմնավոր մարդը որն է, մեղանչական բնությունը որն է, Ման եկավ չճարեց, մարդ ճարում է, ինչ է մարդը, իպր թե ինչ է, դե իրենց սուտ էդ տարիների մեջ կուտակված գիտությունների համատ գերվեն եմ, կապիկի թոր է, կամ եսի մինչ է, ես է, են է, կամ էլ ոմանք էլ ասում են եսպես է, մարմնավոր մարդ, չի ման մինչ է, մեղանչական բլույթ, ինչ է, Ամենայն դեպս, նորից մի քանի հարցը տվեցի, չկարծա ասի, դե լավ, ես հարցնեմ, ժամերով, սենց նստել ենք, ինչ հարցել է Աստծո ողորմությամբ Սուրբ Գրքով ցույց տվել, մեկ ես սենց արեց, չէ, չեմ ընդունում ասում է սա որպես իբր Աստծո խոսք, բայց ինչ իմաստու մարդիկ են գրել, ամեն ինչ գրել են, ամեն ինչ թեմա չկա, որ մեջ գրված չլինի, դա մա շատերը գիտենք սուրբ գիրք ասելով միայն սուրբ բաներ պիտի գրվի մեջը, չէ, սուրբ գիրք և կատարյալ գիրք, այսինքն ամեն ինչ գրված է, մարդու մեղքերի մասին էլ է գրված, մարդը մեղան ոման գալիս ասում է, լավ սա սուրբ գիրք է, ինչ գործ ունի, ես ինչի շնության մասին գրված լինի այնտեղ, օրինակ, այո, ոչ մի անցուդարձ չկա կյանքում, որ այնտեղ բացատրված և ասված չլինի, հենց սրանով է կատարյալ, ներկացված է, թե ամբողջ չարիքը, ամբողջ բարիքը, արմատներով, հետևանքներով հանդերց, դրա համար կոչվում է կատարյալ գիրք և նաև շոշափում է մարդու ամեն կարիքներն ու զգացումները, մի անգամ չէ, մի քանի անգամ է եղել այսպիսի դեպք, որ մարդիկ ասում են, դե դու ասում ես կատարյալ, գիրք է ամեն բան գրված է, օրինակ մենք նստել խոսացել ենք, մեկ էլ մի թեմա ենք խոսում է, թեմայի մասին չկա Աստվածաշնչում, ինչի այդ մասին չի գրված, մեկ ասի, ոնց չի գրված, որտեղ է գրված, բացի ցույց տվի, ասում է, փաստորեն ոչ թե գրված չի, այլ մենք տեղը չգիտենք, այո, հնարավոր է մարդը տեղը չիմանա և համարի թե պակասություն ունի, բայց հենց սրանով է կատարյալ, որ ամեն բանի մասին գրված է, նաև ուշացում դարձրեք, դրա համար Տեր ասում է, մի ավելացրեք և մի պակասեցեք, եթե մեկ ավելացնում է, նա անարգում է Աստծո գիրքը և հեղինակին, Աստծուն, որպես թե Աստված պակասություն ունի, չի ֆայմ է այս բանի մասին գրել տա, կամ էլ եթե պակասեցնում է, նա նորից անպատվում է արարչին և Սուրբ Գիրքը, որպես թե այս ավելնորդությունն ինչա, որ գրվել է, ուշացրություն դարձրում եք, այսօր, որ շատերը ավելացնում և պակասում են, վարդապետություններ, ուսուցումներ, տարբեր նիստուկացեր, ավանդություններ, սովորություններ, կարծելով թե Աստծո հավատացյալը, նրանք անարգում են Աստծո գիրքն էլ, հեղինակին էլ, ուրեմն զգույշ լինեք մենք բոլորս, երկրորդը Աստված, կարճը Աստված, բայց մեծ մի տարիների բացատրություն կա սրա մեջ, բայց կարճ կանրադառնամ Աստված թեմային, հավատամքի, երանձնյա էակ է ինքնագոհ հոգի, Հայրը որդին և Սուրբ Հոգին, երանձնյա էակ է, ինքնագոհ հոգի, ինքը չի ստեղծել ոչ մեկի կողմից,
ինքն իրան գոյություն ունի հավիտենից մինչև հավիտյան կլինի։ Նա չունի օրերի սկիզբ, չունի օրերի վախճան։ Մենք թեև հավիտյան պիտի ապրենք, Աստծո հետ շատ հրեշտակներ նաև կապրեն, բայց մենք ունենք օրերի սկիզբ։ Աստված մեզ նման չի այդ կողմից։ Նա անսկիզբ և անվախճան է։ Երանձնյա էակ է։ Մեկ Աստված է, բայց երանձնյա։ Հենց տիրոջ խոսքը համաշխարհային հայտնի, ոչ թե միայն համաշխարհային, տիեզերքում հայտնի։ Աստծո օրենքը առաջին, որ սիրի քո ընկերին քո անձի պես։ Աստծո մոտ սա գործել է հավիտենից և գործելու է մինչև հավիտյան։ Այսինքն ինչ է նշանակում սա։ Մեկ անձի մոտ սեր չկա, եթե ոչինչ չկա։ Եթե երանձնյա չներ, այդ օրենքը գոյություն չէր ունենա։ Ընկեր չունենար իր մեջ, ումը սիրի։ Աստված սիրել է, սեր է, նոր չի դարձել սեր, երբ որ մարդիկ առաջացան կամ հրեշտակներ։ Աստված սեր է, եղել է սեր, հավիտենից և ինչ է հավիտեն կմնա սեր, որտեվ եթե երանձնյա չներ, ումն էր սիրում նա, ինչ ընկերոջ մասին է խոսքը։ Էլ ուրիշ բան չեմ խոսում, կամ հենց ստեղծագործության սկզբից մեր պատկերով, մեր նմանությամբ էս մարդ ստեղծենք, ասենք մեր ովքեր են երանձնյա, հայրը որդի Սուրբ Հոգու, բայց ունեն մեկ պատկեր, մեկ նմանություն, չի ասում մեր պատկերներով մեր նմանության պես։ Չնայած բնագրում Եբրայեն թերականությունը ավելի պարզ է աչքի առաջ բերում սա, սակայն բոլոր լեզուներով էլի պարզվում է, կամ Տեր ասեց մկրտեք հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, ոչ թե անուններով։ Սուրբ Հոգին ունի մեկ անուն, որ ունի հայրը, որ ունի Հիսուսը։ Հիսուս ունի մեկ անուն անունով, որ ունի հայրը և որ ունի Սուրբ Հոգին։ Հայր ես քո անունով եկա, Տեր ասեց, այսինքն Փրկիչ անունով եկավ, Հիսուս անունով, որ Փրկիչ միայն Աստված է, ուրիշ մեկը չկա, և Սուրբ Հոգին է։ Բայց փրկագործության ակտերը կատարվեց Որդի Աստծո անձով։ Իհարկե այս հավատամքում կարճ եմ ասելու նորից, ներկայացված է Աստծո ամբողջ պատկերը, ով է Աստված և ինչպիսին է Աստված։ Գուցե ոմանք կարծեն, թե պակասություն է, թողան հարցնան պատասխանենք, մարդում թվում է, թե պակասություն է կամ ավելորդություն է։ Դրա համար չեմ մեկնում, ամեն այստեղ ներկայացված է Աստծո պատկերի 10-ը, ասենց ասած, բացահայտվող ճշմարտություն, 10-ը ճշմարտություն, 3-ը նրա ով լինելու մասին է, 7-ը նրա ինչպիսի լինելու մասին է, ով է նա, նախ նա երանձնյա է, երա միասնություն ուրիշը տեղեր ասում է, բայց երա միասնություն կամ երանձնյա էյակ է, մեկ հոգի է, երկուս և մեկ է, երեք։ Աստված երանձնյա է, հոգի է և Աստված մեկ է։ Մեկ է, երեք ճշմարտություն իր մեջ ունի, որ Սուրբ Գիրքը դա բացահայտում է, մեկ է նշանակում է, մեկ Աստված կա, ուրիշը չկա, ուրիշ Աստված չկա, միակն է նշանակում է, որ նրա նմանը չկա, Աստված շատ ժամանակ համատում է, որ Աստծո ձեր թեկուզ Աստված կոչվածներ կան, որ Աստվածն է ինձ նման, կամ ով է ինձ նմանը, միակն է, նրա նմանը չկա, ոչ տիեզերքում չի լինելու այդ կողմից։ Սակայն երրորդը մեկացած է, և ասում է, մեկ է, ինչպես Տեր ասեց, ես և Հայրը մեկ ենք։ Եվ յոթը ինչպիսի լինելը, յոթը բացահայտվող կողմերը, Աստված սեր է, հավիտենականն է։
նա սեր է, սուրբ է, ամենակարող է, ամենագետ է, ամենաիմաստուն է, քանիսը դարձավ ամփոփված այս հավատամքի մեջ բոլորը 7-ը։ Ուրեմն սեր է, սուրբ է, ամենակարող է, ամենագետ է, ամենաիմաստուն է, հավիտենական է եւ ամենուրեք է։ Սուտուս մունքներ կան իբր Աստված ինֆորմացիաները, տեղեկությունները իմանում է հրեշտակների միջոցով։ Բա որ հրեշտակները չկային, ինքը ամենուրեք չէր։ Եթե ամենուրեք չլիներ, չէր կարող Աստված կոչվել։ Սա Աստծո որակի հատուկ կողմերից մեկն է։ Եվ ամեն ինչ նրանով եղավ, նա գործերի մասին է խոսում, ուշացում դարձում եք, Աստված ով է, ինչպիսին է եւ ինչ է արել։ Կարճ։ Նա ստեղծեց երկինքն ու երկիրը եւ ինչ որ նրանց մեջ կան։ Հավիտյան չի փոխվում, նա նույնն է, ամենուրեք է, ամեն ինչի հսկում է, ամեն ինչի վրա է, ամենքի հետ է եւ իրեն ընտրած մարդկանց ամենքի մեջ է։ Այսինքն ամեն ինչի վրա է, նաև առարկաների մեջ չի, ինչպես օրինակ քրիշնական ուսմունքը սովորեցնում է քրիշնյան իբր Աստված է, խոտի մեջ է, ծառի մեջ է, ճանջի մեջ է, որդի մեջ է, ձիու մեջ է, կովի մեջ է, մարդու մեջ է, իբր թե։ Մեր Աստվածը դա չի, մեր Աստվածը ճանջի մեջ չի, քարի մեջ չի, թփի մեջ չի, նա ամեն ինչի վրա է, ամեն ինչ հսկում է, մի բան չկա, որ նա աչքից փախնի։ Երկրորդ, ամենքի հետ է, էակների հետ է, թե հրեշտակների, թե անգամ անհավատ մարդկանց հետ է, որտեղ Պողոս հենցիկ ասում է, չէ, որտեղ նրանով դուք կաք, քայլում եք, ապրում եք, շնչում եք, համենայն նա ձեզ հետ է, ձեզանց հեռու չէ, հենց հետ այդպես է ասում Սուրբ Գիրքը շատ տեղերում, և ոմանք ասում են, որ մարդը կտրվեց իբր Աստծուց, բայց այս հավատամքը ասում է, չէ, մարդու մասին ես ասում, մեղանչելով մարդը զրկվեց Աստծո փառքից, ամենք է մեղանչեցին եւ զրկվեցին Աստծո փառքից, այդպես է կդրած, ոչ թե զրկվեցին, եթե զրկված լինեին Աստծո, Աստված ոչ Ադամի հետ խոսար, ոչ Հաբելի հետ, ոչ Կայինի, ոչ էլ մնացած ամենքի հետ, կտրված չէր Աստված նրանցից, ուղղակի նրանք կորցրեցին այն ծրագիրը, Աստծո փառքը, որ Աստված որոշել էր նրանց հասցնի իր պատկերին, թեև Հիսուս վերականգնվեց այդ ծրագիրը։ Եվ իհարկե ասում է, ամեն ինչը նրանով է սկիզբ առնում եւ նրանով է իր վախճանը գտնում։ Իհարկե շատ բան կա Աստծո մասին ասելու, անցնենք մարդուն։ Ադամի սերունդն է Եվայից ծնված, որտեղ սուտուս մունքներ կան, իբր Ադամը բացի Եվայից իբր ուրիշ կինն էլ ունեցել։ Լսել եք դուք այդ առասպելները, սուտ բաները, բայց բոլոր մարդկությունը Ադամի եւ Եվայի սերունդն է, ուրիշ մեկի սերունդը չի, թեկուզ Ադամից իբր ուրիշ կնոջից, այդպես չի, երկուսն էլ Աստծո ձեռքով արարված, Աստծո գլխավոր նպատակը հենց սկզբից ասել, մեր պատկերով եւ մեր նմանության դրամասը, Աստծո պատկերը եւ նմանության պես ստեղծված, նաեւ իշխանությունը, որ իշխի երկրի վրա, ասենք մարդու ամբողջ ծրագիրը, մարդու հետ կապված, իա ով լինելը այս հավատամքում գրված է, ամեն ինչը չեմ մեկնում արդեն, թե ինչպես դարձավ մեղավոր, մեղանչական, ինչպես ժառանգությունը տվեց իր սերուններին, բայց ինչպես նաև մարդը պետք է փրկվի Աստծո ողորմությամբ, ասենք Հիսուս Քրիստոսով հավատամքը ասում, Աստծո օրենքները սուրբ է, կատարյալ է, ամեն օրենքներից նա շատ բարձր է, ասենք ոչ մի պետություն չկա, որ Աստծո օրենքի պես մաքուր ու սուրբ օրենք ունենա, նրանց օրենքները կատարյալ չեն, որտեվ դուք տեսնում եք անթատ փոփոխության են ենթարկվում, բայց Աստծո օրենքը երբեք փոփոխության չի ենթարկվում, ուղտը փոփոխության ենթարկվեց, բայց օրենքը չէ, ուղտն էլ ինչու ենթարկվեց, մեկ ուղտ ունի Աստված Աբրահամի հետ, հավիտենական ուղտ, սակայն Մովսեսին ասեց այն
պատկերիպ էս են, նմանությամբ էս, են օրինակի պես, որ սարում տեսար, այսինքն Մովսեսիս կառուցածը իրականը չէր, օրինակն էր, հենց դա ասում են, դրա համար դա բացահայտում է, որ այս օրինակի հետ կապված ուխտ կա, մեկը կգա այն իրականը, որ սարում տեսան, դրա ուխտը կգա, որը Հիսուս Քրիստոսի խաչով էր, Հիսուսով Աստծո այդ ուխտի մեջ մտանք, սա էր հավիտենական ուխտը, իսկ այն մեկը ստվերն էր, օրինակն էր, մինչև որ Քրիստոսը գար։ Եվ ասում է, իրավունքն ու մեղք է բացահայտում Աստծո օրենքը, կարճ է Աստված, բայց շատ մեծ բաներ ասում։ Եվ մարդկանց դեպի Քրիստոս ուղղորդում, ինչպես որ գրված է, դաստիարակ եղավ դեպի Քրիստոս։ Այսինքն օրենքը փրկիչ չի, թեև սուրբ է, կատարյալ է, իրավունք ու արդարություն է բացահայտում, բայց փրկիչ չէ օրենքը, այլ մարդկանց դեպի Քրիստոս է ուղղորդում։ Շատերը մեկ էլ տարիների մեջ լսել ենք, մերժում են Աստծո օրենքը, եթե մերժես օրենքը, Քրիստոսին ուղղորդող չունես, օրենքով դու պետք է հասկանաս քո մեղավորությունը, օրենքով պետք է մարդը տեսնի իր ապականությունը, օրենքով պետք է տեսնի Քրիստոսի փրկիչ լինելը, եթե չի տեսնում, չի էլ գնա, դրա համար նրանք, որ մերժում են Աստծո օրենքը, նրանք իրենց են կործանում, փրկության, ասենց ասած, դետալներից մեկը օրենքն է, այսինքն այն իմաստով, որ մեզ ուղղորդում է դեպի փրկիչ, իսկ փրկությունը կատարում է Տերը, նրանք ցույց են տալիս Քրիստոսին, Քրիստոսը փրկում է, օրենքի պատվիրանները, կանոնները ցույց են տալիս փրկչին, փրկիչն էլ մեզ փրկում է, անցնենք առաջ, Հիսուս Քրիստոսը սա շատ մեծ թեմա է, սակայն կարճ կասենք, նա մեկ անձն է Սուրբ Աստվածության, եռամիասնության, մեկ անձն, այսինքն ինչ վերևում խոսեցինք Աստծո համար, նույնն է Քրիստոսի և Սուրբ Հոգու համար, ինչպիսին է Սուրբ Սերը, դա վերաբերվում է մնացած բանը, յոթը, վերաբերվում է թե Քրիստոսին, թե Սուրբ Հոգուն։ Ոմանք օրինակ ասում են, բայց գիտեք ինչ, Աստված, ստե գրած չէր Աստված ողորմած է, կամ գրած չէ Աստված օրինակ գթած է, ուրեմն Աստծո, սա գլխավոր բաներ են, ողորմած լինելը բխում է Աստծո սեր լինելուց, եթե սեր չունենա, նա ողորմած ու գթած էլ չէ լինի, դրա համար մենք պետք է զանազանենք մայր, արմատը սենց ասած և ճյուղերը, ողորմությունը սիրո ճյուղն է, գթացությունը սիրո ճյուղն է, բարությունը Աստված բարի է, չէ, մեկը կասի, բայց այնտեղ գրված չէ Աստված բարի է, բարի է, բայց ինչու է բարի, որտեղ սուրբ է և սեր է, սրբությունից է բխում արդարությունը, անաչար լինելը, այսինքն այս յոթը բաները, որ ցույց է տրված հավատամքում, ինչ որ արդեն գտնեք Աստծո մասին գրված, կտեսնեք այս յոթը բնույթից, այսինքն ինչպիսությունից է բխում Աստծո մոտ, այսինքն բաց թողնված բան չկա, իսկ Տեր Հիսուս ասում է նույն այդ եռամիասնության մեկ անձն է, սակայն Տեր Հիսուսը ոչ թե փոխվեց, ոչ թե իր անձը փոխվեց, կարողությունը կամ ինչպիսությունը փոխվեց, ոչ, պաշտոնի փոփոխություն տեղի ունեցավ, այտենց ասեմ, կամ դիրքի փոփոխություն տեղի ունեցավ, հավասար, ասում Աստծուն հավասար լինելով, հափշտանգություն չհամարեց Աստծուն հավասար մնալ, չէ, ասինքն Ֆիլիպեցիների երկրորդ գլխում է, չէ, դա գրած, և շատ տեղեր կա գրած, իհարկե, Աստծուն հավասար, նա որդի չէր ժամանակին, Աստծուն հավասար, Սուրբ Հոգուն հավասար, բայց եկավ ժամանակ, նա խոնարվեց, ցածրացավ, դուրս եկավ որպես ծնված, դուրս եկողը փոքր է հորից,
Մալ չուներ, նա աստուս դուրս է կազմա, եւ հետո եկա աշխարհ Տեր ասում է։ Այսինքն, քանի որ դուրս եկավ, դուրս եկողը համարվում է ծնված, դուրս եկավ, ծնվեց, որպես որդի համարվեց, նա աստված էր, աստծուց, դրա համար հավատամքի մեջ ասում է ծնված եւ ոչ ստեղծված, ոչ թե նա ստեղծվել, այլ ծնվել է աստծուց, ոչ թե ստեղծված, սակայն ցածրացած, արդեն հորը հավասար չի համարվում, թեև նրա մեջ աստծո ամբողջ լիությունը կա, ինչպես որ գիրքը ասում է, բայց դա վերջ-վերջո արդեն ցածրացել է, սրախ մեջ է նրա խոնարհությունը, դրա համար աստված ասում է, այնպիսի մի մեծ անուն տվեց, որ ամեն անունից բարձր է, թե երկնքում, թե երկրի վրա և թե երկրի տակ, որ ամեն ծունկ ծռվի Հիսուսին աստված դավանի, Տեր դավանի, Հռոմեացի 14-ում էլ ասում է, տիրոջ ատեանի առաջ պետք է կանգնենք, Քրիստոսը որտեղ ասում է, ես կենթանի եմ, ասում մեռած է եւ հա կենթանի եմ, եւ դե խոսքը Քրիստոսի մասն է տեքստը, որ ամեն ծունկ ինձ իմ առջև ծնադրի, հայերեն թարգմանության մեջ մեկ ասում է, որ աստված խոստովան լինի, այսինքն որ դավանի նրան որպես աստված, սակայն փոքրացավ, դեռ ոչինչ չկար, Սուրգիկ ասում է, ես ամեն բարից առաջ եմ ծնվել, երկինք ու երկիր դեռ չկար, չկային աստղերը, չկար երկիրը, չկար ջուրը, ոչ մի բան չկար, ամենից առաջ ես ծնվել եմ, ոչ թե նա ծնվեց, երբ որ եկավ Մարիամի որովայնից մարդու մարմին ակնի, չէ, նա արդեն աստծո որդին էր մինչև ամեն առաջագործություն, եւ ինչ կատարվեց, ժամանակին նաև որպես մարդու որդի ծնվեց, սա արդեն ուրիշ կարգի խորը, չեմ ասում երկրորդ խոնարհություն, որտեղ նրա խոնարհությանը սահման չկա, կատարյալ խոնարհություն, նաև մարդուս ծնվի, դուք պատկերացնում եք, որ աշխարհը չի հավատում սրան, անգամ ասում եմ իրենների մեջ եկավ, իրենեն էլ սրան չհավատացին այս ճշմարտությանը, ինչպես կխոնարհվի աստված գա մարդու որդի դառնա, դրա համար ասում է հայտնվեց, աստված հայտնվեց մարմնում, արթացավ հոգով, այսինքն ոմանք ասում են աստծո համար չի գրած, հունարեն գրած է ֆեո, նշանակում է նա, դերանուն է սա, բայց ֆեո նաև աստված, աստծո անունն է, որ վերջավորությունը հանել են, թողել են այդքանը, որ համ դերանուն է նշանակում, Սուր գրքում էլ բոլոր տեղը աստծո համար գրված, այդ դերանը մեծատառով է, որպես թե աստված, դրա համար նա, այսինքն աստված հայտնվեց մարմնում, արդարացավ հոգով եւ շարունակություն ու գիտեք, ուրեմն Հիսուսը շատ խոնարհվեց, անգամ ասում եմ մահվան հոժարվեց, այն էլ խաչի մահվան, անիծված մահվան, նրա խոնարհությանը սահման չկա, եթե բռնես աշխարհի ամենամեծ մարդկանցից մեկին, տերերից մեկին, թագավորներից մեկին, բռնես, բերես, դարձես գոմ, մաքրող, էլի այդքան խոնարհված չի, ինչքան Քրիստոսը խոնարհվեց իրականության մեջ, տերերի տերը, թագավորների թագավորը, մինչև որ հլը այդ ամեն ինչը լինելը, հավիտենության մեջ բնակվողը կարողանար ծնվել, նաև մարդանար, գար այս մեղավորների, գոնե սուրբերը թքեին վրեն, մեղավորների թուք ու մուրը տեսավ, մեղավորների ձեռով սպանվեց, այսպիսի խոնարհություն չեք պատկերացնի, ուղղակի բերանով ասում եք, ամեն մարդ կարող հասկանա ընդամենը իր աճած վիճակի չափով, ամենայն դեպս շատ մեծ գործ արեց Տերը, մարդկանց փրկեց չարից, չարիքից, մահից, իր խաչով, հին օրը մի քարոզ եմ լսում, ինձ ուղարկել են, հենա մա լսի, իբր թե ինչ վերջը, լսել եմ, մեկը խոսում է իբր թե հրեշտակները կանգնած տեսնում էին ամբողջ ստեղծագործությունը, թե աստված ինչպես էր ստեղծում,
Նրանք չեն հասկացել հրեշտակները երբ են ստեղծվել։ Սերուբենները, քերուբենները, նրանք կարծում են նրանք շվաղուց եղել են մինչև ստեղծագործությունը։ Եվ Աստված ստեղծել նրանց աչքի առաջ երկինք, երկիր առաջ։ Ախր նրանք հենց տեղով ստեղծագործություն են, ինչպես եք խոսում, թե նրանք ստեղծվեցին, գիտեք որ օրը, Ադամից մի օր թե երկու օր առաջ։ Հա՞։ Դրա համար ասում են երկինքն ու երկիրը, եւ ինչ որ նրանց մեջ կան, անգամ հրեշտակները սերուբե քերուբեններն են մտնում ամեն ինչի մեջ։ Մարդուց շատ մեծ չեն, մեկ երկու օրով են մեծ։ Իսկ ոմանք կարծում են հրեշտակները հազարամյակներ են եղել, հետո եկել են մարդուն հանդիպել, այդպես բան չկա։ Մարդու տարիքին են, այսինքն մարդկության։ Եվ հետո խոսում է Սուրբ Հոգու մասին, նորից գիտեք, որ Սուրբ Հոգին Աստված է, ինչ որ Աստծո համար խոսում ենք, նրան է վերաբերվում, սակայն Սուրբ Հոգու ինչ որ առանձին աշխատանք, որ նրա մեջ ընկղվում են, որպես թե Աստծո մեջ արդեն, ամբողջ Աստծության մեջ, դրա համար ասում կլինեք մեկ Սուրբ Հոգով, մարդը մեկանում է նաև Աստծո հետ, սակայն մարդու համար սա հիշենք, որ գրված է, որ նմանվեն Աստծո պատկերին, այո, կնմանվեն նրա ինչպիսի լինելուն, բայց որ դառնան հավիտենից, չի կարող լինել, որտեղ օրերի սկիզբ ունի, այսինքն իր պատկերով և իր նմանության պես, որ վերաբերում, որ սիրո մեջ լինի, սրբության մեջ լինի, կարողություն ունենա, գիտություն ունենա, իմաստություն ունենա և այլ, ինչ որ վերաբերում է վարքին, նիստուկացին, Աստծո պատկերի պես լինի։ Եվ Սուրբ Հոգին մեր ժառանգության գրավն է, ինչպես գրված է, որ Աստված շուտով ժառանգություն պետք է տա, նախորդ Սուրբ Հոգին տալիս է, որպես ապացույց և մեր ժառանգորդ լինելու և Քրիստոսի երկրորդ գալստյան, որտեղ մինչև Քրիստոս չվերադառնա, մենք ժառանգություն չենք ստանա։ Քրիստոսին տվել ենք, Սուրբ Հոգին վերցրել ենք։ Բեհն ամեր, գրավնը, եկեղեցին էլ բոլոր մարդկությունը չի, այլ ասում է Քրիստոսին դարձած մարդկանց խումբն է, փրկված և սրբագործված։ Եթե մեկը չի սրբագործվել, եկեղեցու մեջ չի կարա մտնի, դեկուս բերես ջրով մկրտես։ Քրիստոսի եկեղեցին սուրբ է, մարդը կարող է գա մարմնով հայտնվել ֆիզիկապես Քրիստոսի եկեղեցու անդամների մեջ, բայց իրականությամբ Քրիստոսի մարմին չկազմի։ Սա վրա ուշացում դարձեք, որ սուրբ լինեք։ Եվ ինչ ասում, նաև մեր նպատակն է հասնել Քրիստոսի պատկերին, նմանվենք Աստծուն իր սուրբ պատկերին և ներկադրությամբ երկրի վրա եղած ժամանակ եկեղեցու հիմնական գործը սա է, ավետարանը քարոզեն, ավետարանի քարոզությունը, այսինքն Քրիստոս Աստված ճանաչեցնել, Աստուծո ծրագիր, նաև մկրտեն ջրով հավատացողին, այսինքն ապաշխարողին, նորից ուշացում դարձեք, ավետարան է, ոչ թե մենակ աշխարհին ավետարան պետք է քարոզեն, եկեղեցում էլ անթատ պետք է ավետարան քարոզեն, ջրով մկրտությունը դա Քրիստոսի խաչի գործի հիշեցումն է, փրկության և արդարության տերունական ընթրիքի կատարումն է, նորից միշտ Քրիստոսի խաչը հիշեցնել, հիշեցնել, չմոռանալ, հիմա շատ տեղերում մոռացել են Քրիստոսի խաչը, Հիսուս անունը կրկնում են, Քրիստոս ասում են, կամ գուցե թռուցիկ խաչ ասեն, բայց մեկնություն ու բացատություն չկա։ Կամ եթե տեսել եմ, գնացել եմ ուրիշ երկիր, մասնակցել եմ, մեծ էլ մասշտաբով մարդիկ են եղել, ասինքն քանակով, հազար հոգի նստած ժողովի տեղը, խոսել են, օրինակ, որ Քրիստոսը ջրի վրայով քայլեց, խոսում են մարդկանց մեջ կատարված հրաշտիքներից իրենց ժամանակներում, տարբեր բաներ Քրիստոսի խաչ ընդհանրապես չխոսեցին, բայց մեկ էլ ասի, Ժողովուրդ ջան, պատրաստեք
Տերունական ընթրիք ենք տալիս, ոմանք ասում են հաղորդություն։ Ոչ մի թեմա, բայց Պողոսը սովորեցնում է, Քրիստոսի մահը պատմեք, այդ արարողության ժամը, մինչև ինքը գա։ Ասի, ինչ տերունական ընթրիք առանց թեմայի, առանց խաչի թեմայի, առանց Քրիստոսի արյան հիշելու, այս արեք իմ հիշատակի համար, սա իմ մարմինն է, սա իմ արունն է, այդ թեման պիտի պատմվի, որ Տեր ասեց արեք իմ հիշատակի համար, բայց մարդիկ իբր տերունական ընթրիք են անում, բայց Քրիստոսի խաչը չեն հիշում, Աստված ողորմություն անի, որ դարձի գան, Տերը ձեզ պահի, ուրեմն կխնդրեմ, ժողովուրդ ջան, կարդաք լավելի բաներ կնկատեք, եթե տարօրինակ մի բան ձեզ թվա, խնդրեմ եկեք իսվեք, կամ կարծեք, թե Սուրբ գրքում գրած չկա այդ մասին, կամ ինչ-որտեղ գուցե պակասություն է, խնդրեմ կիսվեք, ձեր պատասխանատուների հետ, եթե պատասխանատուներն էլ չեն կարող պատասխանել, թո ասենց ասած այդ ծառայության մեջ եղող մարդկանց ուղարկեն, ուղորդեն, որ նրանք բացատրեն, Տերը պահի ձեզ, ուրեմն աղոտ կանենք, շնորհակալություն կհայտնենք Աստծուն, իրականության մեջ մենք ով էինք, որ հիմա արժանի ենք եղել Քրիստոսի մարմնի անդամ լինելու, եկեղեցու անդամ, կամ այդ Սուրբին ճանաչելու, Սուրբի պատկերի մեջ գնալու, Դավիթը բայց խոնար մարդ էր, մեծ խոստում տվեց Աստված նրան, Դավիթը ասեց, ես ով եմ, իմ հորս տունն ով է, ես ոչնչություն ոնց ասում, բայց Տեր քո խոստումի պես արա, թեկուզ մենք տեսնենք մեր փոքրությունը, ոչնչությունը, բայց չի նշանակում, իբրև մերժենք Տիրոջ ձեռքը, ողորմությունը, այո Տեր, թեկուզ անարժան եմ իմ, ասենց ասած, արժեքով, բայց դու որ ինձ ողորմացել ես, դրա համար իմ արժեքներով չի փրկությունը, շնորհքով է, այսինքն Տիրոջ նվերն է, շնորհք նշանակում է շնորհել, նվիրել է Տերը մեզ փրկություն, դա մեր արժեքներից չի, ուրեմն ինչ որ նվիրում ես, դուր Տեր, իմ արժեքով չի, բայց քո նվերը ընդունում եմ, Դավիթին մա խոնարհենք, Տեր ինչ խոստացել ես ինձ դուր,